ասում եք միակ կուսակցական չի լինում։ Իմ կարծիքով, երբ ազգային ժողովի մեծամասնությունը միակ կուսակցական է լինում, նա նշանակել է վարչապետը միակ կուսակցական ընտրել է բոլոր նախարարներին եւ հանգիստ պրեզիդենտը կստորագրի դա։ Եվ ես վերջում մի հատ հարց եղավ խորհրդարանում, փորձում են բարձրացնել աղքատ ժողովրդի մեջ, փորձում են բարձրացնել դատախազների աշխատավարձը։ Ինքեր Վարդանյան, դուք խորհրդարանում եք, ինչ ռեակցիա եղավ դեպուտատների կողմից։ Ամենևին ես չտեսա այդ ռեակցիան, որ մի հատ զերո թփել է, ժողովուրդը սոված ինչ դատախազի փող բարձրացնել։ Վերջերս ուրեմն ազգային ժողովից հայտարարություն եղավ 2016 թվականին ոչ մի փոփոխություն չի լինելու։ Ոչ թոշակի բարձրացում, ոչ նպաստի բարձրացում, որից հետո հայտարարում են, որ մայիսի 1-ից քմիչ գնացախախոտնա վառելիքն ամենակարևոր մեքենաների, դե վառելիքը եթե թանկացավ սննդամթերքի մասին խոսք չկա, որտեղ սննդամթերքի մեքենաներն են տեղադրվում։ Այդ բոլորը թանկանում։ Այդ կանը հայտարարելուց հետո ու հայտարարում են, որ կոնստիտուցիային դա մի քիչ կառավարականների վերևի խաղում էլի մարդիկ թող իրենց գլխով մտածեն, որից հետո հայտարարություն անում։ Ոչ թե մեկը հնում է մի բան արտահայտում, բոլորը ծափ են տալիս այդպես, ոնց որ դու գիտես ինչի է նման, խոսքը կոպիտ ասել։ Չոբանը նսի կտորը դնում է շանդեմում հագվերսն ձեռ ասմարկեր։ Շուն կմուտ կան, չի մուտ կան։ Եզրակի տարի է, որ ոչ թոշակներն են ավելանում, ոչ աշխատավարձերն են ավելանում, ոչ նպաստներն են, ոչ կապիտալ շինարարությունների համար գումար կա, բայց մեր խնդիրն հենց դա է։ Մեր խնդիրն հենց դա է, որ ստեղծենք մի վիճակ, որ այս հարաբերությունները փոխվեն։ Դեկտեմբերի 1-ից սկսում են շուրջօրյա հայհավաքներ, ռեժիմի հեռացման և նոր սահմանադրությունը չեղարկման նպատակով։ Դիացեք դեկտեմբերի 1-ին Երևանի ազատության հրապարակում տեղի ունեցող համազգային հայհավաքի։ Վարչախմբին ազատենք, մարդենք վերջացնենք։ Ես պետք է աշխատող եմ պետության, բայց ես ոչ Դա պետություն չի։ Այո, ձեզ սիրելի սևանցի, միացեք համազգային շարժմանը ամսի 1-ին դեկտեմբերի ազատության հրապարակում։ Ոչ ենք ասում ներկա իշխանությանը եւ գործող վարչախմբին։ Իհարկե պիտի բոլորս հասկանանք, որ սենց փոքր քաղաքներում վարչական ռեսուրսի ազդեցությունը շատ մեծ է եւ մարդկանց համար խոսքի ազատությունը, քաղաքական մտքի ազատությունը հասանելի չի, կաշկանդված են մարդիկ, որովհետեւ շատ բաներով կախված են վարչական այս համակարգից։ Լավ է սարը, շնորհակալ ենք։